Սյունիք են գնում։ Ողջույն, սիրելիներս։ Առաջարկում եմ մի քանի րոպե հատկացնել եւ այս ուղևորությունը դիտել։ Սյունիքի այցը սկսեցի Ծղուկ գյուղից։ Սիսիանի օթանավակայանին շատ մոտիկ է այդ գյուղը գտնվում եւ դեպի Ուխտասար ուղևորվեցինք։ Ուխտասարում 1968 թվականին 2000 ժայռապատկերներ էին հայտնաբերվել։ Դրանք մի քանի հազար տարվա պատմություն ունեն, շատ ունիկալ են։ Իսկ Ուխտասարից հետո ուղևորվելու էինք դեպի Մեծ Իշխանասար, որտեղ Սև լճեր կոչված արգելավայրում վերջերս մայիսի 12-ից հայտնաբերվել էին թուրքերի դիրքերը։ Իրենք ոտ-ոտ եկել էին եւ մեր տարածք էին հասել։ Դրա մասին եմ փորձելու ձեզ ներկայացնել։ Ճանապարհին գյուղացներին տեսա։ Մոտո սահմանում։ Բավորի մանդեղում է։ Ինչ հավաքեցիք հեչ։ Շուշան, Շուշան, մի քիչ ուրց եմ խաղալ ես։ Հա։ Հիմնականում Շուշան, այն բանից։ Ավիլուկ չկա։ Ավիլուկ չկա։ Էս հատվածը։ Էսպես դե կա։ Այդ կոմը կա։ Սուկ չկա, հեսա կտրել եմ, ժողովուրդ ջան։ Մերկու հատ հավաքել եմ։ Հա։ Շատ կա, բայց ոտնած։ Այդ ձեր կրոլիկն է, թե։ Հա, մեր։ Հա, պահում եք։ Հավ մավ ճիվել եք, պահում։ Ղարաբաղը չի, որ հարևանն էլ։ Դուս է ճուտիկներ անել։ Հա։ Իսկ հնդկա հավ ուրիշ բան, հա։ Հնդկա հավ, էլի, հնդկա հավ մավ ճուտիկներ անել։ Սիսյանում թե ուրիշ կը։ Սիսյան։ Սեփական տունը։ Հմ, սեզոնն է։ Ճանապարհին գալիս էին ու լիքը տենց հավաքում էին։ Են մեր ներքև բաբշե Եղեգնաձորից էին եկե։ Ասում եք Ուխտասարը վախում եք գնանք։ Ես չեմ եղել, իսկ չգիտեմ։ Ոնց այն ճանակարներով եմ տեսել, երեխեքն են շատ գնացել։ Ժայռապատկերներ կան, խաչքարեր։ Հավաքյանը մի պատար հաց կիսեցինք գյուղացների հետ, խոսեցինք իրենց վախերի մասին, այո, վախենում էին, որովհետև արդեն լուրը տարածվել էր, որ թուրքը եկել հասել է Ուխտասարից ներքև։ Ուխտասարի մասին արդեն նշեցի 68 թվականին ունիկալ պետրոգլիֆներ էին հայտնաբերվել։ Այդ լեռը գտնվում է Փոքր Կովկասի լեռնաշղթայում 3563 մետր բարձրության վրա ծովի մակերևույթից եւ Սև եւ Ալ լճերի միջև ընկած լեռնային տեղանք է։ Այս լճակներից հետո ջրագոյացությունը գնում է դեպի Որոտանի գետ եւ մեր համար այդ կարեւորությունը լեռների հենց ջրահավաք բասեիններն են, բայց նաև պատմական մշակույթի հետ կապված հուշարձաններն են կարևոր, որ եւ Ուխտասարի վրա կան շատ ունիկալ պետրոգլիֆներ, ժայռապատկերներ, որտեղ եղջերներ, գիշատիչներ են պատկերված, եւ այդ պատկերները մեր թվարկությունից առաջ 5-րդից 4-րդ հազարամյակներին են վերաբերվում, եւ նաեւ Ծղուկ գյուղի հատվածում հետաքրքիր հնավայրեր կան։ Իդեպ Ծղուկ գյուղում մինչև 1920-30-ական թվականները բնակվել են մոլոկաններ, ռուսմոլոկաններ, որոնք հետո տեղափոխվել են հյուսիսային Կովկաս, իսկ դրանից առաջ նաև 1 կիլոմետր դեպի հյուսիսարևելք այդ գյուղատեղից կալեր կոչված վայրում կան հին բնակավայրերի հետքեր, եւ Սպանդարյանի ջրամբարի կառուցման պատճառով գյուղը տեղափոխվել է 1.5 կիլոմետր հյուսիսարևելք։ Դրա մասին շատերը գիտեն, ով հայոց պատմությունից հեռու չէ։ Այստեղ ճանապարհին որ գալիս էին ջրի խմելու խմոցները, լրիվ դատարկ էին։ Ամենամեծ խնդիրը այդ է, որ գալիս են ջրամբարների վրա են նստում։ Այդ ավարտան ամենաստի ջրամբարի վրա են նստում։ Դե իրանք հենց իրանց նպատակն է, որ գան ջրամբարների վրա նստեն ջրերի։
մոտ 8 կիլոմետր քշելուց հետո Սիսիանի մայրուղուց դեպի ուրեմն Գորիս ճանապարհին ուխտասար չհասանք, իհարկե, այդ 8 կիլոմետրի վրա արդեն տեսանք, որ թշնամին հասելա, դիրքավորվել է, վրաններ են դրել եւ մերոնք էլ կային, հիմա տեսեք ինչ են պատմում տրակտորիստները։ Հələ մի հատ ան բինոկլով ինձի ցուստու։ Որն է։ Այն, որը ստեղը դրած է։ Երկու հատ թմբի վրա։ Չէ, ընդե հա մեկը իրանք է։ Այսինքն լրիվ ուխտասարի ճամփի վրա է։ Ուխտասար sense պետք է թեր, այն կապուտ պալատկե տենում ես։ Հա։ Կապուտ պալատկե նա չէ, հետ։ Ահա, տեսա, տեսա։ Ես հեռու շատ լավ եմ տենում։ Ապ ժայռապատկերների մոտ ինչ ես ելե։ Ինչի մոտ։ Որտեղ ացեք։ Որ նկարը դա վիդեո է։ Հա, չէ, ես կոմերը չգիտենք։ Իրարովը հայերն ու թուրքերը թե ուխտասար չկարողացանք գնալ, ինքներդ էլ եք տեսնում, քանի որ հերոը առանձին ֆոտոներով եմ ցույց տալի, ոնց են իրանք տեղակայվել, եւ քանի որ նաեւ ճանապարհն էին փակել, այլ ճանապարհ էին մերոնք փորում, չգիտեմ ինչքանով կստացվի այդ ճանապարհը, այստեղ էլ մեր հայկական դիրքերն ու տեսեք մեծ իշխանասարներ երևում։ Ամեն լանջին նստած էին, մի տեղ իրանք էին, մի տեղ մերոնք էին, դրա համար փորու փոշման սկսեցինք իջնել, հետ դարձի ճանապարհին մի փոքր ուրիշ կողմով գնացինք, որ նայենք նաև այդ ձնհալի վիճակը ոնց է ու ինչու ներքևը ջուր չկա, դրա համար այսպես իջնելով նայում ենք տեսնենք որտեղ ջրավազաններ կա ու արդյոք պատվարներ են դրված թե ոչ, հետո նորից զինվորականներին տեսանք, մեր դիրքերից, դիրքապահներից մեկի մոտ գնացինք եւ տեսանք ոնց են արխային այսպես թուրքերը նստած, ֆոտոներով հիմա կդնեք, կտեսնեք, թե ինչ անհոգ են իրանք, նույնիսկ վտանգ չեն սպասում, որ մենք կհարցակվենք, որտեւ հարցրեցինք, զինվորականները ասեն կրակի հրաման չկա։ Իսկ տեսեք ոնց են իրենց վրաններում, այսպես արխային տեղակայվել, նույնիսկ ունեն իրենց դվիժոկը, իրանց ռացիայով, ամեն ինչով հագեցված ու այսպես այսենց իրար կող կողքի հայկական ու ադրբեջանական դրոշն է։ Էսա իրավիճակը հիմա ուխտասարից սկսած։ Քանի մութը չեր ընկել, որոշեցինք վերադառնալ։ Միայն ասեմ, որ իմ գնահատականով իշխանության կողմից հնչեցված 200 հոգուց հաստատ ավել են ադրբեջանցիները, եւ այդ Սիսիանի հատվածից, Սիսիանի օթանավակայանի հատվածից, եթե գրունտային ճանապարհով գնաս, մոտավորապես 6-ից 8 կիլոմետր հեռավորության վրա արդեն իրենք առաջ են եկել, են Կուբատլուի կողմից, ինչպես տեղեկացանք, հաստատ 1000-ից ավել կլինեին։ Համենայն դեպս, որպիսի որոշակի զգուշավորություն լինի եւ գերի չընկնենք, այսպես ասած, մենք շատ չմոտեցանք եւ մեր հայկական դիրքերով հարցնելով, թե որտեղ են հայերը, այդպես շարժվեցինք եւ իջանք նորից դեպի ներքև։ Հիմա ձեզ համար, հարգելի իմ ալիքի դիտողներ, մի փոքր բնությունն եմ, մեր լեռնաշխարհն եմ նկարել, սա ալպիական գոտիների բնությունն է, ցույց եմ տալիս ձեզ, ինչպես են ձնհալից գոյանում այսպիսի ջրավազաններ, հետո իջնում են դեպի հովիտ եւ գետեր ուրեմն կազմվում։ Այստեղ շատ հետաքրքիր նաև բուսականություն կա, այդ ձնհալքի ձնծաղիկ, որ մենք ասում ենք ծաղիկներ կային, այդ տեսակները, բայց նաև կային պլաստիկ, օրինակ աղ, որտեղ որ եղել է երևի մարդը, ինչ որ մի բան այսենց թափում էին, ինչը ցավ է պատճառում կոնկրետ ինձ համար, եւ կապ չունի այս պահին ինչ իրադրություն է, մի ախտոտեք հետներդ, ինչ որ մի բան որ վերցնում եք, նորից իջեցրեք ներքև,
մյուս ուրեմն ռեպորտաժներում շուրնուխի մասին կպատմեմ, իսկ այրայժմ այսքանը։ Չենք մոռանում գնահատել իմ լրագրողական աշխատանքը, լայքեր ենք դնում, բաժանորդագրվում ենք, եթե բաժանորդագրված չենք, կիսվում ենք ընկերների հետ սոցցանցերում, եւ սպասեք մյուս վիդեոներին, շատ հետաքրքիր է լինելու, որովհետեւ շուրնուխում մի հատ փոքր խուլիգանություն եմ արել, բայց դրա մասին դեռ կպատմեմ առայժմ։